Այսօրվա նյութը ուխտի մասին է, որ մեր ժողովրդին մեջ յուրահատուկ տեղ ունի, շատեր ուխտեր կգադարեն և շատեր այդ ուխտը գաբրին, բայց ընդհանրապես ուխտ կգադարողը երբեմն նաև անոր իմաստը չի գիտեր, թե նպատակը չի գիտեր։ Առաջին հերթին պիտի փորձեմ բացատրել ուխտ բարի քաղապարը իր ընդհանուր ծիրին մեջը և տարբեր հանգամանքներեն մեկնած տարբեր քաղապարներով։ Առաջին իր իմաստի մեջը ուխտը հավատքի արդակին արդահայտության ձև է, կարելի է կոչել բարեբաշտական մեկ արդահայտությունը, ովևէ մեկ փապակի փախցանքի իրականացման նպատակով մենք այս հետևաբար փապակի իրականացման առիթով ուխտեր կգադարենք։ Եվ առաջին ուխտը երդումն է, երբ որ մենք երդում գնենք, երդում գուտանք։ Այդ երդումը առաջին հերթին կվերապերի սրբադեղի, այսինքն սրբադեղի այցելել, ինչպես անցյալին, երբ որ հայ ժողովուրդը գաբրեր իր հողին վրա, ոչ արևմտյան, ոչ էլ արևելյան Հայաստանը գար, այնտեղ հետևաբար սրբադեղիներ գային, և այդ սրբադեղիներեն ամենեն նշանավորը Մշո Սուլտան Սուրբ Կարապետ, ինչ որ մենք կերկենք ասկային երկը, Մուշի մեջ Սուրբ Կարապետի վանքն էր, որ հայեր ուխտագնացության գերթային, ինչպես այսօր Երուսաղեմի սրբադեղիները, Քրիստոսի ապրած մարդկային իր օրերը, գյանքը, ծնունդենը սկսյալ, Բեթլեհեմեն համբարձման լերը, Քողքոթան կամ Հարության վայրը, այդ բոլորը այսօր ուխտադեղիներ են։ Ուխտ նաև կնշանակե նվեր դալ տաճարին, անցեր կան ուխտ դրած են, այսինքն խոստացած են, խոստում ունին։ Ուխտ կնշանակե նաև թիմում, թիմել Աստուծո, թիմել նաև սուրբերուն, անոնց բարեխոսության։ Եվ անցյալին զորավարները հաղթելու բարակային իրենց ճակատամարտը զոհեր կմատուցեին, անիար ուխտեր։ Հետևաբար ասիգա առաջին ուխտին բացատրությունն է։ Տակավին ուխտ փարը տարբեր նաև մեկնաբանություն ունի, կնշանակե հրաժարիլ ամենեն կենսական մարդկային կյանքին հետ կապ ունեցող ըսկացական հաճույքներն։ Եվ այդ հրաժարիլ երբեմն շոշափելի գերբով մենք կտեսնենք մարդկային մեր աչքերով։ Օրինակի համար, անհատը գուխտ է, գխոստանա, այսինքն հրաժարելու համար արդու զարդերեն, և գհակնի ըսկեստմը։ Եվ ընդհանրապես այդ ըսկեստը գլլա գաբույտ, ուրիշտերու մոտ կրնա սև ըսկեստը ըլլալ։ Հետևաբար ինքզինքը զրկելու մեկ ձև է։ Ուխտավորն էր, տակավին ուխտը իր բացատրության մեջը, մազերը գերգնցնեն, անցեր կան, որ ինքզինքը ցկելու մեկ կերպ է, այլ խոսքով չաձիլվիլը։ Հինգը դագարանը, եթե երբեք ուշի ուշով մեկ ուսումնասիրենք, կտեսնենք, որ ուխտյալներուն համար Աստված Մովսես Մարգարեին հատուկ պատկամներ տված է, քիչ հետ կարծանակության մեջը մենք պիտի տեսնենք։ Տակավին ուխտ կնշանակե գուսագրոն, այսինքն այն եկեղեցականները, որոնք գուխտեն չամուսնանալ և գծարայեն միապանության, ինչպես Երուսաղեմի սրբոց Հակոբյանց վանքը գա և ուխտյալ միապանությունը գա, ինչպես Մայրաթոր Սուրբ Էջմիածինը գա և անոր միապանությունը գա, որոնք ուխտած են Աստուծո, ուխտած են ժողովրդին, ուխտած են եկեղեցու, այսինքն խոստացած են ծարայել, կամ մեծիդան ընգիրիկե օգաթոյգոսության միապանությունը։ Հետևաբար ընդհանուր առմամբ նաև ուխտը կնշանակե գուսակրոնություն, գուսակրոն։ Ուխտ կնշանակե նաև հոգևորական դառնալ, որովհետև յուրաքանչյուր հոգևորական, երբ կցեռնատրվի, առաջին հերթին կխոստանա հավատարիմ մնալ Աստծո, ծառայել եկեղեցու, նզովել հերետիգոսները, որոնք պատմության մեջ հերցվածող դարձան և ջեղ բացին եկեղեցու կյանքի մեջը։ Տակավին ուխտ կնշանակե մայրապետ,
անցյալի մեր եկեղեցու մեջը, պատմության մեջ եղած են մայրաբետներ, որոնք գուսանոցներ ունեցած են և Աստծո ծառայության դաշտի մեջ իրենց բաժինը բերած են, մինչև այսօր կաթոլիկ աշխարհի մեջ և շատ այլ միապանության մեջը, եկեղեցականներում մեջը և եկեղեցիներում մեջը մայրաբետներ կան, ուխտավորներ կան, ուխտանոցներ կան, որոնք երբեմն փնական, երբեմն միջին, միջակ և երբեմն ալ ծայրահեղ իրենց հանգամանքի մեջ, պաշտոնի մեջ, իրենք իրենց մեջ, մենակյաց, խստաբահաջ, խստակյաց, ճգնավորական, այսինքն վանական թրութենը հասկացողութենը ավելի զուստ կյանք մգաբրին շուրջ գալ, ոչ ոք կտեսնեն, արգիլված է, իրենք իրենց անձի մեջ Աստծո հետ կլան։ Եվ մյուս բարական նաև անձեր կան, որոնք մայրաբերության այդ պաշտոնի մեջը, որոնք կծարայեն բարեգործական նպատակներու համար։ Դագավին ուխտ կնշանակե, եւ որ անձը իր զավակը սրբավայրի մը կնվիրե, հադուկ նպատակի համար, ինչպես մայրեր իրենց զավակը երբեմն կհանցնեն թբրևանքին, ուխտ է, խոստում է, և այս բոլորի մեջը ծառայության այդ գաղափարը կա։